հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի հիդրոէկոլոգիայի ձկնաբանության ինստիտուտի տնօրեն։ Ես լիովին համաձայն եմ Տիկին Դանելյանի հետ, մեր հանրապետությունը թևակողում է էկոլոգիական ճգնաժամի փուլը, և այսօր վերջին շրջանում մի քիչ շատ եմ խոսել Սևանալճի ծաղկումից, չեմ ուզում նորից անդրադառնալ այդ հարցին, որովհետև արդեն լիովին մեկնաբանված է այդ ամենը, պարզապես ուզում եմ խոսել մակերևութային հոսքերի աղտոտվածության մասին, որը մեր համար լուրջ խնդիրներ է այսօր առաջացնում, ինչպես նաև կենսաբազմազանության պահպանության հարցերի հետ կապված։ Միայն Սևանալճի խնդիրը չի, որ մեր երկրում աղտոտված վիճակում է գտնվում։ Դուք գիտեք, որ վերջին շրջանում բոլորի ուշադրության կենտրոնում առագիլների այդ աղետալի դեպքերն են, նկարագրություններն են, որոնք կապված են Հրազդան գետի հետ։ Մեր հանրապետության տարածքում չի գործում մաքրման և ոչ մի կայան, ավելին, վատ է աշխատում բնապահպանական տեսչությունը, որովհետև այդքան աղտեղություն, որը թափված է մեր շրջակայքում, և այդ մակերութային հոսքերի այդ վիճակը, երբ Հրազդան գետով հոսում է մի հսկայական յուղային զանգված, չի կարող մնալ ուշադրությունից դուրս։ Հետևաբար միակ գնահատականն այն է, որ այստեղ ուշադրության բացակայություն կա։ Բացի այդ, մեր գիտարշավների ժամանակ մեր անընդհատ բնակիչներից լսում ենք բողոքներ, որ Հրազդան գետի հատվածում մոտավորապես Կաշվի գործարանից հետո ընկած տարածքում ամեն առավոտ բաց են թողնվում ինչ-որ վատ հոտ արձակող հեղուկ, փրփուր և այլն։ Պատահական չէ, ասենք, եթե մենք այդ մասին լսել ենք, բնապահպանության տեսչությունը նույնպես պետք է այդ մասին տեղյակ լինի, և եթե ցանկություն կա պարզելու, թե ովքեր են այդ վատ տնտեսվարողները, նշանակում է պետք է ուշադրությունը մի փոքր ավելի մեծ լինի։ Սևանալճի հետ կապված ուզում եմ ասել, որ որքան էլ փորձում են մեր բնապահպանության նախարարության մեր գործընկերները մի փոքր ավելի հետարքի դարձնել առօրյան, այնուհանդերձ նրանք պետք է իմանան, որ գործ ունեն հատուկ պահպանվող տարածքի հետ, և այսօր Սևանալճի ափին կազմակերպել հսկայական միջոցառում անմիջապես մոտ մի 5 կիլոմետր հեռու օրորների բնադրավայրից, որը համարվում է կարմիր գրքի կենդանի, դա համարվում է ամենամեծ թերությունը։ Մենք այնքան հրաշալի վայրեր ունենք, որտեղ կարելի է նմանատիպ միջոցառումներ կազմակերպել առանց բնությանը վնաս հասցնելու։ Եվ թռչունների խնդիրը այս վերջին շրջանում բավականին լրջացել է։ Ու զարմանալին այն է, որ երբ որևէ բնապահպանական խնդիր է առաջանում, գիտությունների ակադեմիան կարծեք գոյություն չունի։ Մինչդեռ գիտությունների ակադեմիայում գոյություն ունեն հատուկ մասնագիտացված ինստիտուտներ, որոնք հենց զբաղված են այդ մասնագիտացում պահանջող խնդիրների լուծման հարցերով։ Չգիտեք ինչու, ես հասկանում եմ հասարակության վրդովմունքը, հասարակության հետաքրքրությունը, անհանգստությունը առագիլների հետ կապված, բայց կան խնդիրներ, որոնք չպետք է լուծվեն հասարակական կազմակերպությունների մակարդակով, որովհետև դրանք հատուկ մասնագիտացում են պահանջում։ Ես խոսքը կփոխանցեմ մի փոքր անց մեր կենդանաբանության ինստիտուտի գիտաշխատող Լյուբա Բալյանին, որը ներկայացնի, թե ինչպիսի խնդիր է առկա այսօր, և այն, որ ժողովուրդը տրամադրված գնում է առագիլներին փրկելու, դա շատ գովելի է։ Մենք ապրիլյան դեպքեր ենք ունեցել, երբ միահամուր փորձել ենք մեր երկիրը փրկել չարիքից, բայց այսօր այդ չարիքի դեմ պայքարելու համար մասնագիտացում է պահանջվում, և միշտ չի, որ լավագույն ցանկությունները արդարացվում են, գործողությունները արդարացվում են լավագույն ցանկություններով։ Ես խնդրում եմ